բացատրում ձեր թույլտվությամբ։ Այս քրեական գործի մասին ձեր դիտարկումները կասեք։ Տեսեք, այս քրեական գործը իրավական աճպարարության եւ մարդկային ողբերգության հերթական դրսեւորումն է։ Սկզբի համար սա։ Ես չեմ ուզում ուշանալ դատական նիստից, խնդրում եմ համբերությամբ լցվեք, կսպասեք, դուրս կգամ, բայց խնդրում եմ շատ կարճ իրար հետ համաձայնացրեք ինչ հարցեր, որովհետեւ մեկ այլ, չասեմ կարևոր, բայց պարտադրված հանդիպում է լինում։ Ձեր թույլտվությամբ շատ կարճ մի հարցադրում, պարոն նախագահ, ձեր առաջին գործող դատավորի համար ճակատագրական դարձավ։ Ճանապարհ տաք։ Դուր։ Աննա, ձեր առաջին գործող դատավորի համար ճակատագրական դարձավ եւ ինքը համակարգից հեռացվեց։ Իսկ կլինի չհրեք։ Ու ձեզ է մեղադրում։ Ասում է Սերժ Սարգսյանի թիմը ասել էր առանց նախապայմանների կքննարկեն, հիմա չի ուզում։ Ոնց կվերաբերում եք։ Ոնց չեք ուզում Նիկոլին հեռացնել։ Բարի օր ձեզ։ Ես ձեզ չեմ թողնում ներս։ Պարոն Սարգսյան, դուք թեկնածուն եք նախընտրելի, եթե Էդմոն Մարուքյան Ձեզ խնդրեցի, չէ՞։ Դուք հնարավորություն ունենալու եք։ Հարցին պատասխանեմ, որ ով այդպես է մտածում։ Ուղղակի խորհուրդ տվեք, թող գնան խմբակցության հայտարարությունը ուշադիր կարդան։ Եթե հայերեն լավ չեն հասկանում, ես կխնդրեմ խմբակցության ղեկավարին, ինքը մանրամասնի կբացատրի։ Դե դուք ասել եք, որ Նիկոլ երկուսով չեք ուզում իրավիճակին չեք տիրապետել։ Հայտարարել է, որ Սերժ Սարգսյանը իրավիճակին չի տիրապետել։ Ձեր հրաժարականի 5 օր առաջ դուք ասել եք, որ ամեն ինչ աստղի տակ էր, այսինքն ձեր հրաժարականն էլ է աստղի տակ։